անգամ եթե այդ գինը լինի խելագար եթե վաղը այսինքն մասին չի որ դեր չեն ճանաչում եթե վաղը հայտնաբերել են մարդիկ որ ես մանկապարտեզում վիրավորել եմ աղջնակի 47 տարի առաջ չհավատացեք որովհետև ծնվածը սովանից ես կանանց չեմ վիրավորում Ես այդ կնոջը չեմ ճանաչում։ Հանդիպել եք։ Քանի որ ինչ որ մեկը իր ոնց ասեմ, հանձնարարությունները կատարելու համար, Վեգլերան Գագիկի համար ինչ որ մի նյութ պիտի գտնել, գտել է այդ հեղյուրանքը և սուտը։ Ես այդ կնոջը չեմ ճանաչում, ես այդ կնոջը չեմ վիրավորել, ու ընդհանրապես իմ ամբողջ կյանքում չի գտնվի միկին, որ կասի, որ ես իրեն վիրավորել եմ։ Ու նորից եմ կրկնում, կինը անգամ լինի խելագար, ես նրան չեմ վիրավորի։ Շնորհակալություն։